Son yemin hakkında ordinansız. Amin. Aysor Jose Luenk հոգևոր հաղթանակների մասին։ Պարգամի վերնագիրն է հոգևոր հաղթանակների ճանապարհը։ Չգիտեմ, սրտիս մեջ դրվելա, որ կիսվեմ ձեզ հետ այս թեմայով, հոգևոր հաղթանակներ։ Եվ երբ որ պատրաստում էի պատգամը, այդպես, չեմ ասում տեսա, բայց պատկերացրեցի չարի զորքը, Սատանայի զորախումբը։ Գիտեք, որ դա իրական է։ Երբ որ Դանիել Մարկարեն աղոտք էր անում 21-օրյա իր մասնակից ծոմապահության մեջ, և 21-րդ օրը, երբ որ հրեշտակը Միքայելը եկավ, ինքը ասեց, որ ես վաղուց էի ճանապարհ ընկել, բայց Պարսկաստանի իշխանը, այսինքն Միկատիչունի Պարսկաստանի իշխանը, այլ Պարսկաստանի չարի, դևերի ղեկավարը, գլխավորը պատերազմում էր, ներողություն, Միքայելը չի ասում, դա հրեշտակն ասում, որ Միքայելը մինչև չեկավ ու չոքնեց, պատերազմը հաղթելու ես չկարողացա կոմուտ գայ, հոգևոր պատերազմը իրականություն է, և չար ունի իր զորքերը, որ պատերազմում է, և ես մտքով պատկերացրեցի այդ զորքերը, և ասեցի, Տերիմ Աստված, օգնիր, որ ես այս ժողովրդին փոխանցեմ, այն ինչ որ դու ինձ հասկացնում ես, ես չեմ կարող ասեմ, որ միշտ է ստացվում և փոխանցել են ինչ որ հասկանում ես, որտեղ Աստված առատություն ա տալիս այդ հայտնությունների մեջ, և դու փոխանցում ես ընդամենը այնքան, ինչքան կարում ես այս ժամանակի մեջ, և քո հասկացածի մեջ փոխանցել, բայց խնդրեցի տիրոջը, որ դա այդ հնարավորությունը, որ փոխանցել, և շատ բաներ, երբ որ սկսեցի ուսումնասիրել այս պատգամը պատրաստելու ընթացքում, շատ բաներ ինձ համար բացվեց, որ ուզում եմ այսօր բաժնեկցեմ ձեզ հետ։ Առաջին բանը, որ ուզում եմ ասել, որ որքան էլ քո հոգևոր պատերազմը երկար տևի, իմացի, որ Աստված քեզ հաղթանակատու է։ Աստված մեզ ստեղծել է հաղթելու համար։ Այսինքն մենք էությամբ հաղթողներ ենք, և ինչքան էլ որ չարը փորձի քեզ խափի, ինքը ուզում է քեզ խափի, ասում է տես, որ հաղթող լինեիր, մինչև հիմա քո գործերը կարգավորված կլիներ, և ինքը սուտասան է, մենք դրան կանդրադառնանք, բայց իմացի, Աստված քեզ ստեղծել է որպես հաղթող, եթե դու ամեն ինչ ճիշտ անես, անհնար է, որ դու չհաղթես, որովհետև դու մի տիրոջ ես պատկանում, ով հաղթել է։ Հովհանես 16:33-ում գրված է, որ այս աշխարհում նեղություններ կունենաք, Տեր Հիսուսն է ասում, դժվարություններ կլինեն, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Հովհանես Առաքյալը առաջի Հովհանուհի 2:14-ում երիտասարդների մասին, որ խոսում է, միջարեց, ովքեր են երիտասարդներ։ Համաձայնվում ենք, երիտասարդները նրանք են, ովքեր ավելի քիչ ապրել են, քան թե որ ապրելու են։ Համաձայն ենք, թե չէ։ Երիտասարդները նրանք են, ովքեր ավելի քիչ են ապրել այս երկրի վրա, քան թե որ պիտի ապրեն։ Հիմա եթե դու հավատում ես հավիտենական կյանքին, իմացի, որ դու ընդունեք կես կատակ, կես լուրջ, հաստատ ինչքան էլ ես երկրի վրա ապրես, մեկը ավելի շատ ես ապրել, ճիշտ է թե չէ։ Բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ իրանք ավելի շատ են ապրելու, քան թե մինչև հիմա ապրել են, իրանք երիտասարդներ են, ասեցի, կես կատակ, կես լուրջ, ընդունեք սա, բայց այսպես է գրած, գրեցի ձեզ երիտասարդներ, որ դուք զորավոր եք, և Աստծո խոսքը բնակվում է ձեզանում, և դուք հաղթել եք չարին։ Առաջի Հովանու 5:4-ում գրված է, որ ամեն մեկը, ով Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին, և սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն
մեր հավատքը։ Ինչի շնորհիվ ենք հաղթում։ Մենք մեզանով մարդկային էակները, այդ պատերազմը, որ կա, Եփեսացիների 6-րդ գլխում ասում է, որ պատերազմը մեր մարմնի ու արյան դեմ չի, դուք իրար դեմ չեք պատերազմը։ Ոչ էլ քո հարևանի, ոչ էլ այն մեկը, որ եկավ քեզ վնաս տվեց կամ քեզանից բամբասեց, իրանց դեմ չեք պատերազմում, դուք պատերազմում եք այո, չար ոգիների դեմ։ Եվ դուք հաղթող եք, եթե դուք Աստծուց եք ծնված, դուք հաղթում եք աշխարհին, հաղթում եք այդ չար ոգիներին, այդ պատերազմը, որ կա, եթե դուք Քրիստոսինն եք, ինքը հաղթել է, ինքը մեր զորագլուխն է, այնպես է գրված, եթե մեր զորագլուխը հաղթել է, մենք իհարկե հաղթել ենք։ Շարունակեմ, լավ, մի քանի համար էլ կարդամ, առաջի Հովանու 4:4-ը, դուք Աստծուց եք եղբայրներ և հաղթեցիք նրանց, այդ չար ոգիներին, որովհետև ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե նա, որ աշխարհի մեջ է։ Քո մեջ կա Աստծո Սուրբ Հոգին։ Ամեն։ Դու վերստին ծնունդ ունես։ Ամեն։ Յուրաքանչյուր վերստին ծնունդ ապրած քրիստոնյայի մեջ բնակվում Աստծո Սուրբ Հոգին։ Ուրիշ բան, որ դու իրան կարաս նեղացնես, տրտմեսնես, չլսես, բայց եթե դու հավատացել ես Քրիստոսին, քո մեջ Քրիստոսի հոգին է։ Եվ այն պահին, երբ որ դու ծնկի վրա ապաշխարես և խնդրես, որ ինքը գա, Աստված ասում է, դուք այլևս ձերը չեք, ձեր մարմինները ձեզ չեն պատկանում, դրանք Սուրբ Հոգու տաճարը։ Բացի լսողությունդ, մի պահ լսի ինձ։ Ես հիմա խոսում եմ ու գիտեմ, ոմանք այնքան են պարտություն կրել ես կյանքում, որ արդեն չեն էլ հավատում, որ կարան հաղթեն, բայց լսեք ինձ, Աստված ձեզ և ինձ ստեղծել է հաղթանակների համար, հոգևոր հաղթանակների համար։ Երկրորդ Կորինթացից 2:14-ում գրված է, բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամ մեզ հաղթող է անում, և Քրիստոսի ներողություն բացեմ Աստվածաշնչից կարդամ, իմ գրածների մեջ չկարդամ, 2 Կորինթացիներ 2:14-ը։ Բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսումը, և իր գիտության հոտը մեզանով հայտնվում է ամեն տեղ։ Մենք հաղթող ենք Քրիստոսի շնորհիվ։ Սա մեր ուժերից չի։ Եթե դու Քրիստոսի մեջ մնաս, դու հաղթող ես լինել։ Շնորհքն Տիրոջ, Տերը մեզ ուժ է տալիս։ Պատկերացրեք, հասարակ մահկանացու մարդուն ուժ է տալիս սատանային հաղթել։ Որ ամենակատարյալ ստեղծված հրեշտակն է ինքը, բայց ուժ է տալիս հաղթելու, և սա Աստծո շնորհքն է, որովհետև մենք մեր ուժով ու զորությամբ չենք գնում, այլ գնում ենք Տիրոջ անունով, մենք Քրիստոսի անունով ենք գնում, և Քրիստոսում մեզ հաղթանակ է տվել։ Կա պատերազմ, և կա թշնամին, և թշնամին ունի զենքեր, և թշնամին խորամանք թշնամին։ Պատգամի վերնագիրը հիշում եք, հոգևոր հաղթանակների ճանապարհը, ինչ ճանապարհի մասին է խոսքը։ Այսքան որ նշեցի, այսքան որ կարդացի, որ մենք պիտի հաղթողներ լինենք, համաձայն եք սրա հետ։ Բայց եկեք անկեղծ ասենք, մեր կյանքում որն է ավելի շատ, հաղթանակները թե պարտությունները։ Ինչի է տենց, պարտվում ենք անձնական կյանքում, պարտվում ենք գործնական կյանքում, պարտվում ենք մարդկանց հետ փոխհարաբերությունների մեջ, պարտվում ենք ընտանիքում փոխհարաբերությունների մեջ, պարտվում ենք այստեղ, այնտեղ, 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 բոլոր տեղերը պարտվում ենք, և գիտենք, որ հետո փոշմանում ենք, ասում ենք, այսի սենց չպիտի ասեի, այսի սենց չպիտի անեի, հետո փորձեք մտքով հետ գնանք, կյանքում կան բաներ, որոնց համար զղջում ենք, լավ կլիներ, չէ՞, որ տենց առաջ չլինի, դա մեր պարտություններն է։
Եվ նենց չի, որ դուք դառնում եք հավատացյալ քրիստոնյա ու այլ պարտություններ չեն լինում մեր կյանքում։ Ինչ են լինում։ Ինչա Պողոս Առաքյալը Եփեսացիս 6-րդ գլխում, որ խոսում Աստծո սպառազինության մասին, ասում է հակեք Աստծո սպառազինությունը, որ մեր պատերազմը մարմնի արյան դեմ չի, հոգևոր իշխանությունների, պետությունների դեմ, ասում է հակեք սպառազինությունը, որ կարողանաք սատանային հնարքներին դեմ կենալ։ Սատանան հնարքներ է, սատանան խորամանկ։ Սատանան գիտեք ինչ ձև է, ինքը չի գալիս դեմ առդեմ քո այդ պատերազմին։ Պարտված թշնամին պարտիզանական կռիվ վարը։ Պարտիզանականի դեպք որնա։ Ինչ չի, որ զորքը կանգնում է զորքի դեմ ու պատերազմում են, չէ։ Ես այդ պատկերավոր ասեմ ձեզ պատկերացնեք, տնային խմբակներում սրա մասին խոսել ենք այդ տնային հավաքույտների ժամանակ։ Ուզում եմ, որ հստակ պատկերացնեք սա։ Գրված է, որ Սատանան ոսող առյուծի պես ման է գալիս, որ մեկին գտնի, որ կուն տա։ Ինքը առյուծի տեսք ունի և շատ վտանգավոր է, բայց գրած է, հակառակ կանգնեք Սատանային և նա կփախչի ձեզ։ Նայեք, որպեսզի հստակ պատկերացնենք, ում հետ ենք մենք, ով է մեր թշնամին, ում հետ ենք մենք պատերազմում, Կողոսացիս երկրորդ գլուխ 13-15 խոսքերը։ Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերում և ձեր մարմնի անթլպատությունումը իր հետ կենթանացրեց բոլոր մեղքերը ձեզ շնորելով և ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը հրամաններով, որ մեզ հակառակ էր, որ նրան վեր առնավ և նրան վեր առավ մեջտեղից և խաչապայտին բևեռեց, իշխանություններին ու պետություններին մերկացնելով հայտնապես խայտառակեց և նրանց հաղթանակեց Իրանում։ Մենք պատերազմում ենք խայտառակված, պարտված թշնամու դեմ։ Այդպես է ասում Աստվածաշունչը։ Հիմա այդ խայտառակված, պարտված թշնամին չգիտես ինչի չի հանձնում։ Եվ Աստվածաշունչը ասում է, որ ինքը չի հանձնվել, ինքը պարտվել է, բայց չի հանձնվել։ Գիտեք իր նպատակը ո՞րն է։ Ինքը գիտի իր ճակատագիրը։ Սատանան գիտի իր ճակատագիրը, բոլոր դևերը գիտեն իր ճակատագիրը, իր ճակատագիրը կրակել լիճն է, հավետենական տանջանք։ Եվ գիտեք իր նպատակը ո՞րն է։ Որքան հնարավոր է շատ մարդ իր հետ տանի ընդեղ։ Եվ գիտեք իր թշնամիները ովքեր են։ Իր թշնամին բոլոր նրանք են, ովքեր Աստծուն սիրում են։ Որովհետև Աստծուն չսիրողները արդեն իր հետ գնում են։ Իսկ Աստծուն սիրող և հնազանդվողները, որ եկեղեցի է իրանց անունը, չարի թշնամիներն են։ Քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին, ասում էր Տերը։ Ահա ձեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը, ձեզ մենակ չեմ թողի, ես ձեզ հետ եմ, ձեր պատերազմի մեջ ես ձեզ հետ եմ, իմ հոգին կտամ, կզորացնեմ ձեզ, իմ շնորհքը կտամ, որ ձեզ կօգնի ապրել մի կյանք, որ այդ ոսող թշնամին, որ մռնչացող առյուծի պես ման է գալիս, որ մեկին կուլ տա, չկարողանա հասնի քեզ։ Պատկերացրեք, այդ առյուծին, ասենք, վզից մի հատ շղթա են գցել, մի ծառից կապել են ու մի հատ էլ լավ շղթա իրա վզից, երկար շղթա, մի 30 մետրանոց, պատկերացրեցիք, հիմա ինքը պարտված է, պարտված նա է նշանակում, որ իրա վզին շղթակա, ինքը տեղից են կողմ չի կարա դիմում, ո՞նց կարա ինքը վնասի քեզ։ Եթե դու մտնես իրա 30 մետրի մեջ, պարտված է ինքը, բայց ինքը դեր առյուծ է, կապած է ինքը, բայց ինքը, այս հրա մասին եմ ուզում խոսան, ո՞նց հանում, որ հավատացյալները գնում ընկնում են իրա տարածքի մեջ, ո՞նց։
Սատանան իր զորությունը կորցրել է հոգևոր աշխարհում։ Ինքը հոգևոր աշխարհում զորություն չունի։ Ինքը չի կարող գտնել քո տարածքը։ Աստված մեզ կանչեց նեղ ճանապարհի վրա, հա, խոսում եմ հոգևոր հաղթանակների ճանապարհի մասին։ Աստված մեզ կանչեց իր նեղ ճանապարհի վրա։ Այդ նեղ ճանապարհի անունը ինչ ուզում եք դրեք։ Դնեք սրբության ճանապարհ, դնեք արդարության ճանապարհ, դնեք ճշմարտության ճանապարհ, դնեք խաղաղության ճանապարհ, ուրախության ճանապարհ, ինչ անուն ուզում եք դրեք, դա այն ճանապարհն է, որտեղ Հիսուսը մեզ կանչել է դրա վրա։ Եվ մեզ զգուշացրել է, ասել է, ես ձեզ կանչում եմ այս ճանապարհի վրա, սա միակ ճանապարհն է, որ տանում է դեպի Հայրը։ Եվ սա դժվարին ճանապարհը։ Ուշադիր լսեք այս խոսքը։ Շատերն են կանչված, քչերն ընտրված։ Շատերը կկանգնեն այս ճանապարհի վրա, բայց քչերը կհասնեն մինչև վերջ։ Դու այդ կանչը լսել ես քո սրտում, որ այդ նեղ ճանապարհի վրա կանգնես։ Ուրեմն այդ նեղ ճանապարհի աջ ու ձախ կողմերում լիքը ուրիշ ճանապարհներ կան, որ հեշտ են թվում։ Դրանք լայն ճանապարհներն են, որ տանում են դեպի կորուստ։ Հիմա Աստված, ոնց որ Սատանայի վզից այդ շղթան կապելը, ասել է, դու իրավունք չունես այս նեղ ճանապարհի վրա կանգնողներին մոտենաս։ Ինքն էլ մի բան է մտածել, ինքն էլ համոզում է մարդկանց, ասում է, ինչի եք նեղ ճանապարհով գնում։ Եկեք լայն ճանապարհով, հեշտ ճանապարհը ձեզ ցույց տա։ Եվ հերիքա, որ դու իրան հավատաս, մտնում ես իրա 30 մետրի մեջ, հետո ինքը վնասում է քեզ։ Ահա թե որտեղից են գալիս մեր պարտությունները։ Նրա միակ զենքը խաբելն է, սուտասան, խաբում է քեզ, ասում է, դու քեզ տվում է, որ դու տենց հավատացյալի կյանքով ապրես, կհաջողվես, մեկա չես կարա, ավելի լավ է չդառնաս հավատացյալ։ Խափում է, ասում է, որ դու արդար կյանքով ապրես, գիտես կարողանալու ես, մինչև վերջ արդար մնաս։ Տիրոջ ողորմությամբ, այո, Աստծո շնորհքով, այո, կարողանալու ես այդ մեղքից ազատվես, մեկա չես ազատվի, արխային, հանգիստ վայելի մեղքի կյանքը, բնավորություն տեր չի փոխվի, իրա ստերն են սրանք, դու արդեն քանի տարի է այդպիսին ես, մեկա չես փոխվի, հերիքա դու հավատաս իրա ստին, դու մտնում ես իրա տարածքի մեջ, հավատա Աստծո խոսքին, շնորհքով եք փրկված, հավատքի ձեռքով գրված Աստվածաշնչի մեջ, եւ դա ձեզանից չի, ձեր գործերից չի, որ ոչ ոք չպարծենա, շնորհքով եք փրկված, Աստծո շնորհքն է, Աստծո ողորմությունն է, որ մենք փրկված ենք, հավատքի ձեռքով, երբ որ հավատացինք ոչ թե Սատանայի ստերին, այլ մեր տիրոջ ճշմարիտ խոսքին։ Ուրեմն ինչ զենք ունի Սատանը, ինքը միայն ինքը ստության, Հիսուսն ասում է ստության Հայրը, ինքը կարա միայն խապի, միայն քեզ մտքեր ուղարկի, ասի, ընդհանրապես մեղք քեզ գործել, որ Աստված քեզ չի ներ, սուտ, եթե դու Սուրբ Հոգու հայրույթություն չես արել, որ պիտի նստենք ու հասկանանք, որ այդ հայրույթությունը կարան անեն միայն Սուրբ Հոգուն անհատապես, անձնապես ճանաչած մարդիկ, որոնք այդքան գիտակցելով հրաժարվեն Աստծուց եւ անհավատության կյանքը ընտրեն, եթե դու չես մերժել տիրոջը, այլ ընկել ես մեղքի գայթակղության մեջ, ես քեզ ասեմ, կա քեզ ապաշխարություն, կա ապաշխարություն, եւ չարը քեզ միայն դու նայեք, յուրաքանչյուր մարդու սրտում, ես ասեմ, մի քիչ այսօր ուրիշ ձև եմ քարոզում, ես էլ եմ զգում, որ այսօր ուրիշ ձև եմ քարոզում, յուրաքանչյուր մարդու սրտում կա փափակ գնալ նեղ ճանապարհի վրա, մարդու հոգին իրա ներսում գիտի, հիշում եք,
Լեզուների վաղոտքի մասին, որ գրած առաջի Կորինթացիներ 14-րդ խոսքում, ասում է, որ լեզուների վաղոթողը, միջնալուց երևի մի պատգամ պիտի սրան տրամադրեմ, որովհետև քարոզիչներ կան, սխալ բաներ են քարոզում, անկեղծ եմ ասում, ես չեմ սիրում ուրիշ քարոզիչների մասին խոսել, բայց քարոզում են իբր թե լեզուների պարգևը եղել է նրա համար, որ մարդիկ օտար երկրներում կարողանան ավետարան քարոզել։ Եվ քանի որ հիմա թարգմանիչներ կան, դրա կարիք այլևս չկա։ Սա բացարձակապես չի համապատասխանում Աստվածաշնչին, առաջին Կորինթացիներ 14-րդ գլխում գրված է լեզուներ խոսողը մարդկանց չի խոսում, այլ Աստծուն է խոսում։ Եվ հոգին Աստծուն ինչ որ բաներ է հայտնում։ Հիմա նայեք, ինչի էս թեման բացվեց։ Մեր հոգին եւ ցանկացած մարդու են մեղավոր մարդասպան մարդու հոգին իր ներսում գիտի, որ ինքը կորստի ճանապարհին է։ Եվ հոգին ներսում քո անձին խաղաղություն չի տալիս։ Քանի դեռ դու չես եկել այդ նեղ ճանապարհի վրա, քո ներսում խաղաղություն չես կարող ունենաս։ Եվ Սատանան սա գիտի։ Սատանան ամեն ինչ անելու է, որ դու չգաս այդ նեղ ճանապարհի վրա։ Կուզես եկեղեցի գնա, բայց մի ապաշխարի։ Մեղքերի հետ մի խոստովան, մի ազատվի մեղքերից, վայելի մեղքը։ Դու 100 տարի, եթե եկեղեցի գաս, 100 տարվա մեջ չգիտեմ քանի հազար հատ քարոզ կլսես, տասնյակ հազար, ինչքան ուզում ես լսի, եթե դու չապաշխարես, եթե քո կյանքը չձգտես, որ համապատասխանի Աստծո կամքին, դու նեղ ճանապարհի վրա ես։ Ինչպիսի խորը մեղքի մեջ ուզում ես եղի, հենց սրտիդ մեջ փափագ առաջացավ ապաշխարության ու փոխվելու, դու ոչ թե գալիս ես դեպի նեղ ճանապարհը, դու արդեն նեղ ճանապարհի վրա ես։ Չգիտեմ, ես հրաշքը չեք պատկերացնում երևի։ Այն մարդը, որ 99% անոթ սուրբ է, բայց չի ուզում էլ 1% իր մեջ ուղի, նեղ ճանապարհի վրա չի։ Այն մարդը, որ 99% անոթ մեղավոր է, բայց ուզում է իր ներսը փոխի, ինքը արդեն նեղ ճանապարհի վրա է։ Եվ չար իր վրա իշխանություն չունի, եւ այդ տոկոսները հերթով, հերթով մաքրելու է ու գալու է առաջ։ Ինչ ենք մենք պարտություններ կրում, որովհետեւ Սատանան քնաշ չի, չարի զորքը քնաշ չի, ինքը գործ անում, ինքը հնարքներ ունի, թակարդներ ունի, որ շարել է, խորամանկ է ինքը, որոնք են այդ թակարդները։ Հետ գամ իմ պատկերացրած է, 3 զորագունդ, ամեն մեկ իր անունն էր, առաջի զորագնդի անունն էր պղծություն։ Այս պղծությանը հրամայվեց, որ իրանք գնան նեղ ճանապարհի կողքերը, քանի որ նեղ ճանապարհին իրանք իշխանություն չունեն, շարվեն նեղ ճանապարհի կողքերը ու մարդկանց գայթակղեն, մեղքի գայթակղություն։ Հիշում եք Բաղամի պատմությունը, երբ որ Բաղակը կաշառել էր Բաղամին, որ կա Աստծո ժողովրդին անիծի, այսինքն ասել էր, այս ժողովուրդը Աստծո ժողովուրդն է, սրանք զորավոր են, գրավելով գալիս են, Բաղակը թագավոր էր, հեթանոս, Բաղամին, որ մարգարե էր, կարողացավ փողով համոզի, որ սա գա ու իր կախարդությամբ, իր անեծքներով վնասի Աստծո ժողովրդին։ Եվ Բաղամը եկավ, բարձրացավ Սարի վրա, որ անեց, քանի որ փողը վերցրել էր, որ անից էր։ Թվոց գրքում է գրված էս պատմությունը։ Իր բերանը բացեց, որ անեց, քանի օրհնություն դուրս եկավ։ Մտածեց, երևի ճիշտ տեղում չի կանգնած, Սարը փոխի։ Գնաց այն մյուս Սարի վրա կանգնեց, իր բերանը բացեց, որ անիծի, օրհնություն դուրս եկավ։ Հասկանում եք, սա մենք հաղթողներ ենք, Աստված մեր շուրջը
Պարիս պաշարը, ինքն է մեր պարիսը։ Չարը որ ուզենա, բերի, թուղթուղ իր անի, կպցնի քեզ, կամ չարը աչք, չգիտեմ, ինչ բան բաներ կա։ Ես իմ ինչեր բերեն քո տան մեջ գցեմ, ոչ մի բան չի աշխատել, որովհետև Աստված քեզ պաշտպանում է։ Քանի դեռ դու նեղ ճանապարհի վրա ես, ոչինչ, ոչինչ ու ոչինչ։ Մի հավատացեք չարի ստերին։ Անբախտ եմ, չգիտեմ, տատուցս ժառանգական անեծք է եկել, մի հավատացեք այդ ստերին։ Եթե դու Քրիստոսով ես, եթե դու Քրիստոսի մեջ ես, եթե Քրիստոսի հոգին քեզանում է, քո անեծքը ջնջվել է։ Բայց պատմության շարունակությունը լսեք։ Սատանան իր բղծություն զորքը ուղարկեց, ոնց ուղարկեց, Բաղամը բաղակին խորհուրդ տվեց, ասեց ես Աստծո ժողովրդին չեմ կարող մանեցել, բայց եթե դու կարենաս հասնես նրան, որ քո ժողովրդի գեղեցիկ աղջիկներին ուղարկես ստեղ իրանց մոտ, եւ իրանց տղամարդիկ սկսեն շնություն անել, էլ ինձ պետք չի անից էլ, Աստված կպատժի այդ ժողովրդին։ Եվ պղծություն զորքը անցավ գործի։ Եվ Սատանայի հնարքների մասին ենք մենք խոսում, որ այս դաս լինի, որ մենք չգնանք այդ ուղությամբ։ Գայթակղություն։ Պատկերացրեք, նեղ ճանապարհ երկու կողմերին գայթակղություններ կան։ Տարբեր։ Սեռական, աչքի գայթակղություն, համի շատակերության գայթակղություն, հպարտության գայթակղություն, մարդկանց կարծիքի գայթակղություն, ինչ կմտածեն, տարբեր գայթակղություններ, եւ այդ գայթակղությունները մեկ նպատակ ունեն՝ քեզ շեղել նեղ ճանապարից։ Հերիքա, որ դու շեղվես, մտնում ես այդ կապած առյուծի տարածք։ Ինչի համար եմ խոսում սրա մասին։ Եթե հանկարծ քեզ կհայտնաբերես, որ դու գայթակղությանը անգիտակցորեն, չհասկանալով, ճշմարիտ ճանապարհից շեղվել ես, այդպես գրած Աստվածաշնչի մեջ, գրած է, հորդորեք իրար, խրատեք իրար, որ եթե մեկն էլ շեղված լինի ճշմարտության ճանապարհից, հետ դառնալու հնարավորություն կա։ Հիմա նայեք ստախոսը ինչ է ասում։ Ստության հայրը ասում է, շեղվեցի իր Աստված էլ քեզ չի ներ։ Մենք հավատում ենք Աստվածաշնչին։ Շեղվեցիր, հենց ինչքան հնարավորաշուտ, ապաշխարի, ապաշխարել չի նշանակում ներեղություն տեր, բայց վաղը գիտեմ էլի պիտի անեմ։ Ապաշխարել նշանակում է, տեր, հետ եմ դառնում ես ճանապարից, փոխում եմ իմ մտածելակերպը, փոխում եմ իմ ուղությունը, գալիս եմ քո նեղ ճանապարհի վրա, գալիս եմ խոնարհության ճանապարհի վրա, գալիս եմ սրբության ճանապարհի վրա, արդարության ճանապարհի վրա, ճշմարտության ճանապարհի վրա։ Քրիստոսի արյունը սրբում է։ Գիտեք, հայտնության գրքում գրված է, որ սուրբերը, երբ որ տեսնում է սուրբերի բանակը, գրված է, ովքեր են սրանք հաղթեցին Սատանային, գառնան արյունով, իրենց վկայության խոսքով, և իրենց կյանքը չսիրեցին մինչ իմա։ Գառան արյունը մեր զենքն է, ամեն անգամ, երբ որ կընկնես, այդ արյունը քեզ կմաքրի, քեզ կկանգնացնի, ամեն անգամ, որ դու սրտանս կասես, Տեր, սխալվեցի, գիտեմ, որ սխալ արեցի, ների, ուզում եմ վերականգնվեմ, հայրական սիրտը չի ասում, քանի անգամ, հիշում եք, երբ որ Հիսուսին ասեցին, քանի անգամ ներեմ եղբորս, 7 անգամ, որովհետև գիտեք ինչ է գրած հին գտակարանում, գրած է, արդարը 7 անգամ էլ ընկնի, Աստված նրան կկանգնես, ասեց 7 անգամ ներեմ, Հիսուսն ասեց, ամեն օր, 7 անգամ 70 էլ, եթե մեղան չի եղբայրդ, և դառնա ասի, ների, և ինչպես դուք ներեք, այնպես էլ երկնային հայրը կլինի ձեզ։ Եթե դու չներես, հայրն էլ քեզ չի ների։
Ես պատկերացրեցի ես իմ ապրումների մեջ, որ այդ զորքերը տեսա, այդ նեղ ճանապարհը տեսա, քարտեզի նման պատկերացրեցի։ Բայց պատկերացրեք քարտեզ, դացես նեղ ճանապարհ, երկու կողմը գրածա գայթակղություններ, բղծություն, բղծության զորքը գայթակղությունների տարածքում սպասում է։ Հետո մտածեցի, բա երկրորդ զորագունդը ինչ էր։ Այդ նեղ ճանապարհը, որ շարունակվում է, երկրորդ ճանապարհը, լավ, մինչև երկրորդ ճանապարհին անցնելը մի հատված կարդանք Աստվածաշնչից։ Երկրորդ Պետրոս 2:20 Որովհետև եթե աշխարհի փխծություններից մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությունով փախչողները կրկին նրանում շաղախված հաղթվեն, նրանց վերջը չար եղավ, քան թե առաջին։ Սա զգուշացում է մեզանից յուրաքանչյուրի։ Հնարավոր է, որ որդին հասնի խոզերի կերակուր ուտելու աստիճանի, և հետո հետ գա։ Իհարկե հնարավոր է, սիրո խայրը սպասում է։ Բայց եթե հետ գալուց հետո, գիտեք, Աստված շանս է տալիս, հետ եկեք, ու էլ երբեք մի գնացեք բղծության տարածքը, երբեք մի շաղախվեք նրանց, նրանք պարտված թշնամիներ են, նեղ ճանապարհը մի թողեք։ Եվ ուզում եք մի հատ գործնական, շատ գործնական քայլ ասեմ։ Ինչ անենք, որ գայթակղություններին դիմակայելու ուժ ունենանք։ Ով ականջունի թող լսի, բացեք ձեր ականջները։ Ես գիտեմ, այսօր սովորական նման չեմ քարոզում։ Պիտի ուշադիր լսեք այս պահից։ Եթե դու ունենաս ներքին սենյակի աղոթքի կյանք, դու ունենաս ժամանակ, որ հիշում եք այն ցուցանակները, որ ձեզ բաժանեցինք։ Ինչ էր գրած վրեն, ով հիշում։ Այն դեղին ցուցանակները։ Ես իմ Աստծո հետ առանձնացել եմ աղոթքի։ Խնդրում եմ չխանգարել։ Եթե դու ունենաս ժամ, ժամի նկատիչն է մեկ ժամ, եթե դու ունենաս ժամանակ, դու որոշի քեզ համար որքան, բայց ամեն օր, եթե դու առանձնանաս քո տիրոջ առաջ, ծնկես իր առաջ, քո սիրտը բացես և իր ձայնը լսես, եթե դու աղոթքի կյանք ունեցար, երբեք չես գնա գայթակղությունների հետևից։ Աղոթքի կյանք, լավ չասեցի, եթե դու ամենօրյա աղոթքի կյանք ունենաս, երբեք գայթակղությունները քեզ չեն հաղթի։ Սա ուղղակի որպես խորհուրդ, որովհետև Տերը ամեն օր քեզ կխրատի, իրա հոգին քեզ կխրատի, իրա հոգին ամեն օր ամեզ խրատում, ուղղակի մենք ժամանակ չունենք իրան լսել։ Բայց եթե դու լրության, ոմանք մենիկ պահ են ասում, ոմանք ներքին սենյակ են ասում, ոմանք ծածուկի աղոթք են ասում, Տերը ծածուկում է, Տերը այդ սենյակում է, երբ որ դու դուրը փակում ես, դու ես ու ինք, Աստված այդ տեղը։ Ինչքան Աստծուն մոտենաս, այնքան Մովսեսը, որ սարից իջավ, փայլում էր։ Տիրոջ փայլը քո վրա գնի։ Դու կգնաս, չարը տեղից կփախնի։ Տիրոջ բնավորությունը քո վրա կգա, իրա հեզությունն ու խոնարությունը, իրա սիրելն ու ներելը քո վրա կգա, իրա զոհաբեր սիրտը քո վրա կգա, դու կգնաս ու չարը կփախնի այդտեղից։ Լավ։ Հիմա երկրորդ զորքը, այդ զորագունդը, որ չարը ուղարկում է, որ իր թշնամի, այսինքն տիրոջ սիրելիներին շեղի ճշմարտության ճանապարհից, դա վախն է։ Գիտեք, վախը,
Վախը ամենաահավոր զգացումներից մեկն է, որ մարդ կարող ունենա։ Շատ մարդիկ ինքնասպանության եզրին են հասնում վախի պատճառով։ Ով վախեցել է, ով ոչ թե վախեցել, չգիտեմ, շուննը հաճած վախեցալ, այլ ով վախը ունեցել իր ներսում, ինքը կիմանա ես ինչ եմ ասում։ Դրանից ահավոր բան, երևի թե մահը այդքան վախենալու չի, ինչքան վախը։ Որովհետև մարդիկ ասում են, բայց մեռնել պետք չի պրծնելու համար։ Նեղ ճանապարհի վրա վախ չկա։ Հիմա ես շատ լուրջ հայտարարություն եմ անում։ Քրիստոսի ճանապարհի վրա, Քրիստոս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Այդ ճանապարհի վրա վախը իրավունք չունի այդտեղ մտնել։ Մի վախեցեք։ Ես հաղթել եմ աշխարհը։ Մի վախեցեք, ես ձեզ հետ եմ։ Հասկանում ես, այդ առյուծն էլ, որ մռնչում է, ինքը վախենալու է։ Հիմա առյուծը ընդեղ է մռնչում, այստեղ Տերը ասում է, ես քո հետ եմ, մի վախի։ Ում ես լսում։ Նրա մռնչոցն ես լսում, թե Տիրոջ խոսքերն ես լսում։ Առյուծը ընդեղ մռնչում է, ասում է, դու մեկա դժոխք ես գնալու։ Հիսուսն ասում է, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի։ Ում ես լսում։ Առյուծը ընդեղ մռնչում է, ասում է, դու հիվանդություն ես ստանալու ու շուտ մեռնելու ես։ Այս մտքեր գալիս է ձեզ։ Հիսուսն ասում է, ինձ հավատացողը կյանք ունենալու և դեռ էլ ավելին ունենալու։ Ում ես հավատում։ Ստերին մի հավատացեք։ Պիտի կարողանաս դեմ կանգնես ստերին։ Պիտի նախ ուզում եք ստերին, շատ մարդիկ չեն կարում այդ ստերին չհավատան։ Ասում հա լավ, գիտեմ, որ սուտ է ասում, բայց այդ մտքերը ինձ տանջում են։ Ստությունը հանեք ձեր շուրթերից, դուք սուտ մի խոսացեք։ Սուտը ստին քաշում է։ Եթե դու սուտ ես խոսում, եւ որ նեղն ես ընկնում, մի երկու սուտ։ Առևտրի մեջ մի քիչ սուտ ու գրպանը շատ հաստանում է միանգամից։ Երբ որ դու կարողանում ես քո շահի համար սուտ խոսես, սուտը ստին քաշում է, դու ոնց կարաս իր ստերին չհավատաս։ Սուտը հեռացրեք ձեզանից։ Հիմա մենք նախընտրական շրջանում ենք, այնքան սուտ կլսեք, ես ես քաղաքականությունից ես շատ հեռու եմ եւ ես գիտեմ, որ եկեղեցին պիտի քաղաքականության մեջ չլինի, բայց այսքան սուտ ես ոչ մի ընտրությունից առաջ չեմ լսել, ոնց որ ես ընտրությունից առաջ, ինձ թվում է, չգիտեմ, Տիրոջ գալուստը շատ մոտ է, որովհետև այս մարդիկ նենց ստեր են ասում, ոնց որ աշխարհի վերջն է արդեն, ինչ հասցնեն խափեն։ Չգիտեմ, մեկը ասում է, դա հիմա որ ասեմ, կասեն, այս ուժից ա խոսում են, ոչ մեկից է չեմ ուզում խոսամ, բայց այնպիսի ստեր են ասում, որ դա ամեն ինչ խոստանում են այս ժողովրդին, մտածում են, այս ինչ է, մայրը, մայրը ինչ խնդիր ունի։ Իրա երեխեքի հետ կապված, ոսնու սենց կլինի, են մեկ ուսանող ա, սենց կլինի, են մեկը բարկեր ունի, բանկերում, սենց կլինի, ու ինքան սուտ, հիմա նայեք, այս ստերին մենք ոնց ենք մասնակից լինում։ Ես չեմ ասում մի գնացեք ընտրություն է, դա ամեն մեկի անձնական հարց, նա սրա մասին եկեղեցին ոչ քարոզելա, ոչ էլ քարոզելա, գնացեք ձեր խղճի համար ձեր ընտրությունը արեք։ Չեք ուզում, մի գնացեք, ուզում եք գնացեք, սրա մեջ ոչ մի վատ բան չկա, ձեր քաղաքացիական պարտքը կատարեք։ Այն որ Հիսուսին դրամ ցույց տվեց, կայսրինը կայսրին տվեք, գնացեք, կայսրինը տվեք կայսրին, բայց մի մասնակցեք իրանց ստերին, կաշարք մի վերցրեք, ընդրակաշարք վերցնելը մեղքը։ Մի անգամ ասել եմ, մեկ անգամ էլ եմ ասում, որ ես թեմային չեմ անդրադառնում, մի մասնակցեք իրանց ստերին։ Հիմա ստությունը հեռացնես քեզանից, վախը կհեռանա։ Երբ որ դու սուտ չես խոսում, երբ որ դու ճշմարտություն ես խոսում, հիմա նայեք, չարը իրա սուտն ասում, մոռացանք ընտրությունները, հոգևոր աշխարհում, չարը իրա ստերն ասում, քեզ ասում է, վատա լինելու։ Դու կարդում ես Աստվածաշունչը, գրած է, ինձ հուսացողը ամոթով չի մնա։ Այսքան տարի աղոթել ես, ոչ մի փոփոխություն չկա, չի լինելու։
կարդում ենք, Տերը սովորացնում էր, չդադարեք թակելը, հիշում եք, հաց ուզող հարևանի պատմությունը, որբե վայրի կնոջ ու անիրավ դատավորի պատմությունը, թակեք, թակեք, մինչև կբացվի, ում ես հավատում, չարիստերին, նայք, այդ նեղ ճանապարի կողքը վախ ագրած, վախ, մի մտեք իրա տարածքը, մարդիկ ինչ կմտացեն, մարդիկ ինչ ուզում են մտացեն, իմ ընկերները ինձանից երես կթեքեն, քո ընկերները քեզանից երես թող թեքեն, այդպես գրած Աստվածաշնչի մեջ, եթե պիտի ընկերդ քո հավատացյալ լինելու համար քեզանից երես թեքի, կկորցնես այդ ընկերոջը, եթե քո հայրը կամ մայրը քեզ պիտի հանեն տնից վտարեն, կկորցնես իրանց, բայց հետո հարյուրապատիկը կշահես, ես հավատում եմ, որ այդ հարյուրապատիկի մեջ հենց քո ծնողները կարան մտնեն, քո հարազատները կարան մտնեն, քո ընկերները կարան մտնեն, երբ որ դու կամրանաս, իրանք էլ կտեսնեն, որ դու հենց այնպես կեղծ հավատացյալ չես, այլ իրապես Աստծո խաղաղությունը կա քո սրտում, արդար կյանքով ես ապրում, էսի սենց ապրում, էլի նենց ապրում, ես հավատացյալը սենց այն մեկը նենց է, ինչ չի հետաքրքրում, նեղ ճանապարհի վրա եմ, եվ ես ենքան վստահ եմ, չարը նեղ ճանապարհի վրա, մուտք չունի, եթե ինչ-որ բան էլ թույլ ատրվում, հոբի պես, հիշում եք հոբի պատմությունը, Սատանան բողոքում էր, ասում էր, այնպիսի ցանկապատ ես դրել հոբի շուրջը, ես կարում եմ մտնեմ մի բան վնասեմ, իսկ եթե Տերս կամենա թույլ տա, հոբի պես կամ Պողոս առաքյալի պես, որ ասում է Սատանայի մի հրեշտակ բռնց քաղալու էր ինձ, որ չհպարտանամ, եւ որ տիրոջը աղոթեցի, ասեցի Տեր, ազատիր ինձ սրանից, ասեց, իմ շնորհքը քեզ բավականա, եթե Տերս ա թույլ տվել ինչ-որ մի նեղություն ու տարապան, ուրեմն դա իմ օգուտի համար, իսկ այնպես ինքը ոչ մի բան չի կարա, իսկ Տերը եթե թույլ ա տալիս, ասում է, ես ուժից վեր փորձություն թույլ չեմ տա, եւ այդ ամենը ոչ թե քեզ կործանելու համար, այլ քո օգուտի համար, ինչ փորձություն է որ գալիս է քո կյանքում, հավատում ենք այս խոսքերին թե չէ, ճարը ասում է կմեռնես, վախացնում է քեզ հիվանդությունով, անհաջողությունով, չգիտեմ ինչերով, վախացնում է, լսի Հիսուսի խոսքերը, ինքը ասում է, չարչարանքներ կլինեն, դժվարություններ կլինեն, իմ անունի համար, եթե դալար ճուղին եսպես արեցին, չոր փայտին ինչպես կանեն, լինեն լի այդպիսի բաներ, ձեզ կհալացեն, բայց, դա մինչև բայցը մի բան էլ ասում, որ հոգևորներ են միայն սա հասկանում, մարդնա, որ մարդը կասի, էսի անիմաստություն, գիտեք չէ Աստվածաշունչի ինչ ասում, ասում է մարդնավորների համար Աստծո խոսքը հիմարություն է, բայց ոգևորների համար կյանք և ճշմարտություն, հիմա այս խոսքը լսեք, էսի հենց էս պահնը, ասում է ձեզ անգամ կսպանեն, բայց ձեր գլխից մի մաս չի պակասի, հել մի հատ մտացեք էս խոսքի մասին, Տեր Հիսուսի խոսքի մասին, ձեզ անգամ իմ անունի համար կարան սպանեն, բայց մի մաս չի պակասի, այսինքն լսեք, ես ձեզ հետ եմ, ես երևացողով չի, մենք էստեղ պանդուխներ ենք, ձեր կյանքը մի կարուցեք ստեղ հաջողվելու, հաջողություն տվողը ես եմ, այո խոստում կա, որ էստեղ էլ ես օրհնվելու, բայց քո կյանքը կարուցի հավիտենական ճակատագրի համար, քո գանձերը երկնքում դիզի, եթե դու ճշմարտության մեջ ապրես, վախ չի լինի քո կյանքում, ինչից պիտի վախենաս, ասատենով, եթե դու հավատում ես, որ Աստված քեզ հետ է, նա ով իմ մեջը ավելին է, քան թե նա ով աշխարհում, Քրիստոսի հոգին, որ իմ մեջը, ների հոգուն հաղթել է, որ աշխարհի մեջը, ինչից վախենա, կարակ ասեք ինձ, մտքեր են գալիս, դեմ կանգնի, ասա Աստծո խոսքին եմ հավատում, առաջինի դեպքում հիշում եք գայթակղությունների դեմ ասեցի, ինչ անեք, աղոտք, ներքին սենյակի աղոտք, այստեղ օգնում է քեզ դավանությունը, դավանություն, հավատքով դավանություն, հավատքն է, որ հաղթում է աշխարհին, դավանիր, որ դու հավատում ես Աստծո խոսքին, մարդիկ գալիս են հաճախ այդ նեղ վիճակներում, ասում են, բա որ դու հավատքի կյանքով ես ապրում, ո՞ւր է քո Աստվածը, դավանի, ասա կտեսնեք ուրա իմ Աստվածը, ու երբ որ կգա պահը Աստված քեզ կազատի քո դշնամիներից,
Այն ժամանակը կանգնես ու կվկայես։ Ինչու՞ մեկ սուրբերը սատանային հաղթեցին գառան արյունով եւ իրենց վկայության խոսքով։ Եթե դու դավանող եւ վկայող հավատացյալ ես, քո կյանքում վախ չի կարա լինի, քո կյանքում խաղաղություն ալի։ Եթե դու գայթակղություններին կարողանում ես Քրիստոսի շնորհքով դեմ կենալ, քո կյանքում անիրավություն չի կարա լինի, արդարություն ալի լինի քո կյանքում։ Մենք նեղ ճանապարհով մի քիչ էլ շարժվենք առաջ եւ կհասնենք մի տեղ, որի երկու կողմերում գրված է հիասթափություն, հուսահատություն, շատերը հոգնում են, ասում են ինչքան, այ ես հավատքի կյանքը ապրեցի, բայց այն անիրավը, որ մարդասպանը ավելի լավ ապրում, քան թե ես, ինչի, հասկանում ես, դու երկնքում ես գանձեր դիզել, քո ծառան Հիսուսն է, ինքը քեզ տանում է նեղ ճանապարով, այն մեկը լայն ճանապարի վրա հեշտ է հաջողվել, եւ այդ արտաքին հարստությունը դեռ չի նշանակում իր խաղաղության մասին, գիտեք ինչքան հարուստներ կան, իրանք որ չխմեն չեն կարող ուրախանալ, մինչև քնաբեր չխմեն չեմ կարում խաղաղվեմ ու քնեմ, ես անկեղծ բաներ եմ ձեզ ասում, դու նայում ես, ասում ես, Երանի սրան հրեշտակները, որ ուղարկված են քեզ պահպանելու համար, ասում են, վայ, Երանի Աստված քեզ խիղճ տա, Երանի չասես, որովհետև դու իր տեղը ունես, տենաս ոնց է ինքը տանջվում մինչև քնի, գիտեք չէ, արդարի քունը քաղցր, դու կարում ես պարկես ու քնես, շատ մարդիկ չեն կարում քնել, ամենամեծ մեծ տանջանքներից մեկը անքնությունն է, ովքեր որ անքնություն ունեցել են կհամաձայնվեն ինձ հետ, եւ լսեք, բաներ կա, որ ախր Երանի մի տվեք այդ մարդկանց, նայեք իրանց երեխեքին, ոչ թե նայեք իրանց ավտոներին, նայեք իրանց երեխեքի ապրած կյանքին, Երանի մի տվեք այդ մարդկանց, մետ ավտու են տենում, մանավանդ երիտասարդները, մանավանդ տաղաներ ասում են, վախ, այդ Երանի թե հոգևորները տեսնեին մի եղբայր կամ քույր, որ սրբության կյանքը ապրում, ասեին, վախ Տեր Աստված, ես էլ եմ ուզում դրանից, ուզում եմ այսպիսի սուրբ կյանք ունենալ, երբ պիտի մեր հոգևոր աչքերը բացվեն, եթե մենք հոգևոր աչքեր ունենանք, եթե մենք հոգևոր աչքեր ունենանք, մարդիկ մեզ Երանի կտան, հոգևոր հաղթության ճանապարհը, մի պատմություն կրկին Աստվածաշնչից, Եղիսե Մարգարեի մասին, նայեք, երբ որ Ասորեստանի զորքը պիտի հարձակվեր Իսրայելի վրա, որ կողմից, որ այդ թաքուն գնում են, ասում են, այս մյուս կողմից հարձակվենք, տեսնում էին Իսրայելի զորքը են տեղա, պտտվում էին, երկրի են մյուս կողմից էին ուզում հարձակվեն, տեսնում էին են տեղա, այնքան եղավեսի, մինչև որ Ասորեստանի թագավորը ասեց, իմ այս փոքր հրամանատարների խմբում դավաճանքը, որովհետև ինչ մտածում ենք այս սենյակում, Իսրայելի թագավորը իմանում, հայտնաբերեք ով է դավաճանը, պիտի մահապատժի ենթարկենք, դեռ մի հատ իմաստուն մարդ կար, ասես, դավաճան չկա ստեղ, Իսրայելի մեջ մարգարեր կա, ինչ որ դու քո անկողնում մտածում ես, Աստված իրան հայտնում է, ինքը թագավորին զգուշացնում, որն է հոգևոր հաղթանակների ճանապարհը, եթե դու այդ նեղ ճանապարհի վրա մնաս, եթե գնաս ոչ թե հիասթափության հետևից, վայ, ես իսկ այն ծեղավ, այն ինեն ծեղավ, 10-րդ պատվիրանը հիշում եք, մի նայիր ուրիշի ունեցածին,
Մինը գողացի նրանով ինչ որ դու ունես։ Ժամանակավոր այս կյանքը ժողովուրդ։ Մեկը նեղվում է, ինչեմ ես չաղ, այն մեկը նեղվում է, ինչեմ ես նիհար, այն մեկը նեղվում է, ինչեմ ես բոյով, այն մեկը նեղվում է, ինչեմ ես կոլոտ։ Ժամանակավոր է այդ ամեն ինչը։ Ինչի բախտս չբացվեց, այն մեկն էլ ասում է, ինչի սրա այդ ամուսնացա։ Մի նեղվեք, մի հիասթափեք, եթե գիտեք ինչն է, այդ նեղ ճանապարհի կողքը չարի զորքը կա, որ ասում է, բա, այն հայելի մուլտիկը տեսել եք։ Ահ, մարդասպան գազան ասա, ում ասես կուտի, որ ասում է, կուտի, կուտի։ Հիմա այդպես այդ զորքը կանգնած է, դու ասում ես, ինչ դժբախտ եմ ես, իրանք արձագանքում են, դժբախտ ես, դժբախտ ես։ Ես ինչ վատ է դասավորվել իմ կյանքը, դերդ արձագանքում են, վատ է դասավորվել, վատ է, շատ վատ է, չի էլ դզվի, եթե դու չես ասել, բայց իրանք արձագանքում են։ Ու դու նեղ ճանապարից շեղվում ես, նեղ ճանապարհը ուրախության ճանապարհ է, դու կորցնում ես քո ուրախությունը, տրտմություն է գալիս, տրտունջ է գալիս քո կյանքում, իրանք ասում են, հա, տեսա՞ր, պրծությունը քեզ չքաշեց, գայթակղություններին դիմացար, վախին հաղթահարեցիր, հիմա հուսահատությունը քեզ կբերի մեր մոտ, մտար իր տարածք, հիասթափվեցիր, համեցի, հիասթափվածների տարածքն ասա։ Շատերը հիասթափվում են, կորցնում են իրենց համբերությունը, հոգնում են, դառնում են ծույլ։ Եվ գիտեք, ամեն անգամ մի հիշեք, չէ՞, երեք խորհուրդները, երկու խորհուրդ արդեն տվեցի աղոթքը, հետո դավանությունը հավատքով, և երրորդը վերցրեք, ձեր ուրախությունը կգա, կվերականգնվի, երբ որ դուք, տարօրինակ բան եմ ասելու, երբ որ դուք երգեք Աստծուն։ Ձեր ներքին սենյակում երգի բառերը Դավիթ եղբորի ձանակույրիկից վերցրեք, բառերը դրեք, երաժշտությունը կգա, որովհետև այսքան լսում եք այստեղ, փորձեք մենակով երգել, երգեք Աստծուն։ Մի պատմություն եմ պատմեմ, Հովսապատի պատմությունը, որ միլիոնանոց զորք էր գալիս երկրի վրա, ուրեմն իրանց, չգիտեմ, 200,000 էր իրանց ամբողջ զորքի, ինչքան էր, շատ լավ զինված, վերջի զինատեսակներով գալիս էին, ու իրանք աղոտ կարեցին, Աստված ասեց, առավոտյան հելեք զորքով գնացեք ճակատամարտի և սկզբում դրեք երկողներին։ Երկողները գնացին, փառաբանությունով գնացին, տեսան այդ զորքը իրանք օտորել արդեն, մնաց հավաքեն ավարը։ Քո շատ պատերազմեր երկով ես հաղթելու, երկող մարդը չի հուսահատվի, երբեք։ Չեմ ասում էստեղ, որ փառաբանությունը առաջնորդվում, միանաս, սա լավ է, իհարկե է լավ է, քո տունը երկի տիրոջը։ Հարևանները կասեն խելքը գցել է, երկի տիրոջը։ Աստծո օրհնաբանությունը թող դուրս գա քո տնից, գործ անելուց երկի, հողի մեջ աշխատելուց երկի, հանգստանալուց երկի, երկեք տիրոջը ժողովուրդ, սաղմոս ասեք, սաղմոս կարդացեք, ճաշը շատ համովա ստացում, երբ որ հոգևոր երկեր եք երկում, երկեք, բառերը սովորեք, երկեք, դարձեք երկող, չարը վախում է փառաբանությունից։ Գիտեք ինչ ա գրած հայտնություն 15-ի 2-ում։ Հայտնություն 15-րդ գլուխ, 2-րդ խոսք։ Եվ տեսա իբրև ապակեղեն ծով, կրակով խառնված, և նրանց, որ հաղթում են գազանին, և նրա պատկերին, և նրա դրոշմին, սրանք հաղթողներն են, և նրա անունի թվին, որ կանգնած էին ապակեղեն ծովի վրա, և ինչ ունեին իրենց ձեռքերում, Աստծո քնարներ ունեին իրենց ձեռքերում, սրանք երկողներն էին, երկողները դրոշմը չվերցրեցին իրանց վրա, փառաբանում էին տիրոջը, աղոտք էին անում, ես անկեղծ եմ ասում, ձեր ուրախությունը, այն որ սենց նստում եք, ասում եք, վա, ինչ վատ ամեն ինչ,
Երբ պիտի ես ընտանիքի անդամները փոխվեն, երբ պիտի ես հարևանը փոխվի, երբ պիտի ես կինը փոխվի կամ ես ամուսինը փոխվի, ուրախությունը դրել ես մարդկանցից ակախված քո ուրախությունը չեմ հասկանում։ Ինչից ակախված քո ուրախությունը, իմ ուրախությունը Տիրոջից է։ Երկեք Աստծուն, աղոթեք, դավանեք, վկայեք, երկեք, Սատանան պարտված է։ Նեղ ճանապարից դուրս մի եկեք, մի գնացեք գայթակղությունների հետևից, մի հավատացեք իրա ստերին, որ վախ են ծնում, մենք գիտենք իրա գործելու ձևը, հակեք Տիրոջ սպառազինությունը, որ կարողանաք դեմ կանգնել իրա հնարքներին, ինքը հնարքներ ունի, ինքը չի գալիս քո այդ ճակատամարտի, ինքը ասում է, տենում ես ոչ ոք քեզ չի գնահատում եկեղեցու, եկեղեցու մի թերություն ես տեսնում, դու տեսնում ես, կա թերություն, իհարկե կա, որ ընտանիքում չկա թերություն, մի բան քո սրտով չի, ինքը այդ վերցնում է ու ասում է, արի մտի դժգոհության տարածք, ինչ ես մտածել այդ ուրախության մեջ, այդ դժգոհության տարածքում այնքան դժգոհներ կան ստեղ ու դու գնում ես մտար իրա տարածք, դժգոհությունը Սատանայի տարածքն է, հետո ինքը բռնում է քո ոտից, հետո որ բռնես քո ոտից, փոխանակ խոստովանես քո մեղքը, ասես խոստովանում եմ, սխալ եմ արել, դու ձև ես տալի, թե ամեն ինչ նորմալ է, այդ էլ է ստություն, նոր խոսում ենք ստությունից, մեղք եթե կա քո կյանքում և չես խոստովանում, դա ստություն է, տեսնում եք, մեղքը ծածկել է ստությունը, խոստովանությունը քեզ ազատագրում է, խոստովանությունը գիտեք որն է, ոտս բռնելը, օգնեք եղբայրներ, ընձի հանեք իրա ձեռքից, եղբայրները այնտեղից, ասում են եթե ձեզանից մեկը շեղված լինի ճշմարտության ճանապարհից, խրատեք, հորդորեք, աղոտ քարեք և հետ կբերեք ձեր եղբորը, ասում են շատ մեղքեր կծածկեք, եթե մեկին, որ շեղվել է ճշմարտության ճանապարհից, իրան հետ բերեք, շատ մեղքեր կծածկեք դրանով, հնարավոր է հետ բերել, հնարավոր է, բայց եթե մարդը չաղաղակի, ասի կարիք ունեմ, շեղվել եմ, ժողովուրդ, չէ, մենք բոլորը շեղվում ենք, հետո ասում ենք, ամեն ինչ նորմալ է, դա ստություն է, այդտեղ վախ կա, ստության մեջ վախ կա, հեռացրեք սուտը ձեր շուրթերից, խոստովանեք և Տերը կվերականգնի, ոնց որ թե արդեն ժամանակը սպառվում է, մի հնարքի մասին էլ խոսեմ և մի հատված կկարդանք ու կկանենք աղոթքի, Սատանան չի սիրում միաբանությունը, չի սիրում միաբանությունը, երբ որ երկու եղբայր իրար շատ են սիրում միաբան են, գիտեք ինչի չի սիրում, ինքը խելացի է, որտև ինքը գիտի Աստծո խոսքի մեջ բան կա գրած, ասում է մեկը հազար է ջարդում, ասեմ ձեզ մի հավատացյալը հազար չար, դեմտի փոխաբերական իմաստով ագրված, ես չի գիտեմ քանի, ես չի որ 2000 գան դու իրանց վրա չես կարա, բայց ուժի տեսանկյունից եմ ես ասում, մեկը հազար է ջարդում, երկուսը, այդի թվաբանություն չի, երկուսը 2000 չեն ջարդում, գրածը մեկը հազար է ջարդում, երկուսը 10000, և ինքը ամեն բան անում է, որ երկու հոգի չմիաբանվեն իրար հետ, գիտեք ինչ անում, բամբասանք է գցում եկեղեցու մեջ, էսի սրանից է բամբասում, մեկը գալիս է ասում է, հա դու նրանից նեղվել ես, հա գիտես ինչ կա, քանի տարի առաջ, ինքն էլ իմ հանդեպ ասենց բան արել, ոչինչ, խրատ, ոչինչ, դիմացի, բայց պատմում է իրա դարդերից, իրա պրոբլեմներից, ինչ խնդիրներ է ունեցել մարդկանց հետ, այս երկուսով միաբանվեցին, բայց ոչ նեղ ճանապարհի վրա, սա բամբասանքի տարածքն է, այդ իր 30 մետրից էին կոմը, ներսը, բայց հանկարծ եթե երկու եղբայր միաբանվում են նեղ ճանապարհի վրա, իրանք 10000 են ջարդում հազարի փոխարեն, և չարը բամբասանք ա գցում,
Չարը վիրավորանք է գցում իրար հանդեպ։ Կարամ ես ձեզ վիրավորեմ, անկեղծ եմ ասում, ես սխալներ գործում եմ։ Եթե ինչ-որ մեկին վիրավորել եմ իմ խոսքով, իմ պահվածքով, իմ անուշադրությամբ, իմ ոչ նրբանկատ խոսքերով, պահվածքով, ներեք ինձ։ Այդ ներեքը մեր բժշկությունն է, որովհետև եթե մենք իրար սիրում, մենք իրար կներենք։ Ամենաշատը ծնողներին, ես որպես ծնող եմ ասում, ամենաշատը ծնողներին, ովքեր են նեղացնում, իրանց երեխեք, ես գիտեմ, ամեն որպես երեխեք, ամենաշատը ծնողներին նեղացնում են իրանց երեխաները, ամենաշատը ծնողներում են սիրում, ինչ են ներում, են որ նեղացրեց կեզ, են որ բարկացրեց կեզ, հաջորդ օրը մտածում ես իրա համար գնաս մի հատ նոր շորը առնես, որովհետև տենց շորը ամոթ է, որ երեխեն գնա, նեղվում է, կամ մտածում ես հիվանդացավ, չես ասում, քեզ տեղն է, չգիտեմ, եթե տես ծնող կա, ես չեմ ճանաչում, բայց հնարավոր է լինի, եթե արդեն շեղվում է, բայց ծնողը չի ասում, տեղն է քեզ, այդ տենց չեմ տանելու հիվանդանոց, չկա տես ծնող, ներում ենք մեր, որովհետև սիրում ենք, Տեր ասեց, սրանով կերևա, դուք իմ աշակերտներն եք, թե ոչ, եթե իրար հանդեպ սերում ենք, չարին հաջողվել է եկեղեցիների մեջ ռումբեր պայթասնի, որ իրար ապեն, ասում է ձեզ բարև չտպողներին բարև տվեք, հավատացյալներ կան իրար երեսով երես չեն ուզում տեսնել, եկեղեցիներ կան, բաժանվում են, իրար չգիտեմ, չեմ ուզում ես տեղ մտնեմ, եկեք հասկանանք, որն է նեղ ճանապարը, եկեք չշեղվենք նեղ ճանապարից, սիրեք ու ներեք իրար։ Անկեղծ ասած ես ավելի շատ մտածել էի այն մեր շարքը շարունակեմ, բայց Աստված ես պատգամը միջանկյալ տվեց, երևի հաջորդ անգամ կխոսանք ինչա նշանակում սիրել Աստվածաշնչյան մոտեցումը, բայց հոգևոր հաղթանակի ճանապարը, Աստված մեզ հաղթողասարք է, Աստված մեզ հաղթողասարք է, կարդացեք հայտնություն երկրորդ և երրորդ գլուխները, ընդեղ յոթ եկեղեցիներին ուղված խոսքերը, ամեն մի յոթ եկեղեցիներին ուղված խոսքերի վերջում, ամեն մեկին ասում է, ով որ հաղթի, սա կանեմ իրանց համար, կարդացեք սա, որպես հանձնարարություն, տեսեք հաղթողներին ինչ է սպասում, ով որ հաղթի, մեկը մենակ ասեմ, ժամանակ չկա, ասում է, որ ով որ հաղթի, նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի, Աստված մեզ հաղթողներ է սարքի, եթե մենք մնանք նեղ ճանապարի վրա, իրա շնորհքը մեզ պահում է, այստեղ չարը մուտք չունի, հակառակը մենք ենք իրան հաղթում, և այդ նեղ ճանապարի վրա գնալով աջու ձախից, այդ պղծություն, գայթակղություն տարածքներից, վախ ու չգիտեմ անհանգստություն տարածքից, հիասթափություն ու հուսահատություն տարածքից, մարդիկ ենք բերում, մենք հաղթում ենք, այնտեղից ներս ենք բերում մեր նեղ ճանապարի վրա, որտեղ չարը մուտք չունի, Աստված մեզ հաղթողներ է սարքել։ Եկեք, թեև ժամանակս արդեն իսկ անցել եմ, բայց Ռոմեացիներ 8-րդ գլխից 28-ից 39-ը խոսքերը արագ ընթերցեմ, ու կանգնենք աղոտքի։ Բայց գիտենք, որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին, նրանց, որ նախասահմանելով կանչված են, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա Անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ, և որոնց առաջուց սահմանեց նրանց կանչեց էլ, որոնց կանչեց նրանց արդարացրեց էլ, որոնց արդարացրեց նրանց փառավոր էլ արավ, ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, որ իր որդին էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, էլ ինչպես նրա հետ ամեն բաները չի շնորհի մեզ, ով է, որ Աստծո ընտրվածների դեմ մեղադիր լինի, Աստվածը, որ արդարացնում է,
Ով է որ դատապարտի Քրիստոսը որ մեռավ եւ ավելի որ հարություն է լարավ եւ Աստծո աչ կողմն է որ մեզ համար բարեխոսել է ապա ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց տառապանք թե նեղություն թե հալածանք թե սով թե մերկություն թե վտանգ թե սուր ինչպես գրված է թե քեզ համար մերցվում ենք բոլոր օրը եւ մորթվելու ոչխարի պես համարվեցանք բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով որ մեզ սիրեց որովհետև հաստատ գիտեմ ոչ մահ ոչ կյանք ոչ հրեշտակներ ոչ իշխանություններ ոչ զորություններ ոչ ներկա բաներ ոչ գալու բաներ ոչ բարձրություն ոչ խորություն ոչ մեկ ուրիշ ստեղծված բան չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը Amen. Սա է հաղթանակ, որ մենք չբաժանվենք իր սիրուց, որ մենք մնանք այդ նեղ ճանապարհի վրա, հաղթում ենք, ինչով էլ որ անցնենք, հաղթում ենք, եթե չբաժանվենք Քրիստոսի սիրուց, եկեք կաննենք աղոթ։ Տեր օգնի մեզ, որ մենք մնանք նեղ ճանապարհի վրա, դու ես ճանապարհը, դու որ քեզանից չհեռանանք, Նեղություն, տառապանք, սուկ, սուր, վտանգ, ինչ էլ որ լինի, անգամ մահ, մեզ ողորմություն արա և շնոր արա, որ մենք քո սիրուց չբաժանվենք Տեր, օգնիր մեզ, իմաստություն տուր մեզ քո հոգով, որ իրար համար աղոթող լինենք, որ եթե մեկն էլ շեղված լինի ճշմարտության ճանապարհից, այս աղոթքների արդյունքում և մեր խրատների, հորդորների, մեր սիրո ջերմության արդյունքում հետ գա նեղ ճանապարհի վրա Տեր, և մեզ էլ քո հոգին թող առաջնորդի, որ մենք չգնանք մեր ցանկություններով, չգնանք մեր մարդկային մտածողությամբ, այլ քո հոգու առաջնորդությամբ գնանք Տեր, որտեղ որ նեղ ճանապարհն առաջնորդում, որքան էլ վտանգավոր թվա այդ ճանապարհը, մենք չշեղվենք և չընտրենք լայն ու հեշտ ճանապարհը, մեզ իմաստություն տուր Տեր, և պահիր մեզ, պահիր որ հաղթենք, մի տար մեզ փորձություն, այլ ազատիր մեզ չարից, քոնն ա Տեր, թագավորությունը, զորությունը և պարքը, Amen. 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 Amen.